պրոֆեսորը ցանկություն է հայտնել, որպեսզի այսօր մենք բոլորը սավակվենք այս հյուրասենյակում։ Մեկին քարորդ է պակաս։ Ինչ-որ բան է ուզում հաղորդել աշխարհին։ Երևի գործ ունի։ Նա ոչ մի գործ չունի։ Հիմարությունները դուրս տալիս, տրտնջում է և խանդում, ուրիշ ոչինչ։ Քյորի Վանյա, լրիր։ Լավ, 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 լռում եմ, լռում եմ։ Լռում եմ։ Նայեցեք, քայլում է և ձանձրույթից օրորվում, շատ լավ է։ Ամբողջ օրը փնփնթում եք, ինչպես չեք հոգնում։ Ես ձանձրույթից մեռնում եմ, իսկ դու… Քիչ գործ կա, ցանկություն լինի։ Օրինակ… Սովորեցրու բուժիր, տնտեսությամբ զբաղվիր։ Այքանի դու և հայրիկ այստեղ չեիք, ես ու Քյորի Վանյան ինքներս էին գնում շուկա, ալուր ծախելու։ Հետաքրքիր չէ, չեմ էլ կարող։ Դե ինչ եք տանջվում, բարայեղս, խելոքս, խելոք եղեք, ձեր երակներում հավերժահարսի արյան է հոսում, դե որ մեն եղեք հավերժահարս, կյանքում գոլը միայն կամազատություն տվեք ձեզ, լյովին միջևականջները սիրարվեցեք, թե գուս սատանայի, այնպես որ հեր պրոֆեսորը և մենք բոլորս ապշենք միայն։ Եվ բարեկամության, ես դես համար հիմա վարդի պունչ կբերեմ, դեր առավոտյան եմ պատրաստել։ Աշնանային վարդեր, թաղցոտ ու չգնաղ։ Աշնանային վարդեր, չգնաղ ու թաղցոտ վարդեր։ Աշնանային վարդեր, թաղցոտ ու չգնաղ վարդեր։ Այո, սեպտեմբերը, ինչպես ենք մենք ամբողջ ձմեռն այստեղ անցկացնելու։ Թաղցոտ ու չգնաղ վարդեր։ Աշնանային վարդեր, թաղցոտ ու չգնաղ վարդեր, թաղցոտ ու չգնաղ վարդեր, ահա և սեպտեմբերը, աշնանային վարդեր, թաղցոտ ու չգնաղ վարդեր, թաղցոտ ու չգնաղ վարդեր, շիշկն ուր է։ Քյորի Վանյայի սենյակում է, ինչ-որ բան է գրում, ես ուրախ եմ, որ Քյորին գնաց, ես պետք է խոսեմ քեզ հետ։ Ինչի մասին։ Ինչի մասին։ Ինչի մասին։ Դու սկանչելի մազեր ունեց։ Ոչ, ոչ, երբ կինը գեղեցիկ չէ, նրան ասում են, դուք սկանչելի մազեր ունեք, դուք սկանչելի աչքեր ունեք։ Ահա վեց տարի ես սիրում եմ նրան, սիրում եմ ավելի, քան մորս։ Ես ամեր օրը լսում եմ նրան,
Զգում եմ նրա ձեռքի սեղմում, իսկ երբ դրանն եմ նայում, սպասում եմ։ Ինչ շարունակվում է, թե ահա նա ներս կգա։ Եվ ինչպես տեսնում ես, շարունակ գալիս եմ քեզ մոտ նրա մասին խոսելու։ Նա հիմա ամեն օր այստեղ է լինում։ Բայց ինձ վրա չի նայում, ինձ չի էլ նկատում։ Ես այլևս հույս չունեմ, ոչ մի հույս։ Աստված իմ ուշտուր ինձ, ես ամբողջ գիշեր աղոթել եմ։ Ես հաճախ ինքս մոտենում եմ նրան, խոսում եմ հետ, նայում եմ աչքերին։ Ես այլևս հպարտություն չունեմ, ուշ չունեմ։ Երեկ չդիմացա և Քերիվանյային ամեն ինչ ասացի։ Ասացի, որ սիրում եմ։ Բոլոր սպասավորները գիտեն, որ սիրում եմ, բոլոր գիտեն։ Իսկ նա չի նկատում։ Տարօրինակ մարդ է, տարօրինակ։ Գիտես ինչ, թույլ տուր խոսեմ հետը, մեզ միայն հարկավոր է իմանալ, այո թե ոչ, սիրում է թե չի սիրում, դա դժվար չէ իմանալ, եթե ոչ, թող ուրեմն այլևս այստեղ չգա, հետաձգել հարկավոր պետք չէ, մենք հենց հիմա կհարցաքննենք նրան, նա ինչ-որ գծագրեր էր ուզում ցույց տալ ինձ, գնա ասա, որ ուզում եմ տեսնել իրեն, գնա։ Դու ինձ ճշմարտությունը կասես, այնպես չէ։ Այո, իհարկե, ինձ թվում է ճշմարտությունը ինչպիսին է լինի, այնուամենայնիվ ավելի լավ է, քան անորոշությունը, վստահ իրեն սիրելիս, գնա։ Ես կասեմ, կասեմ, որ դու ուզում ես տեսնել գծագրերը, ես կասեմ նրան։ Անորոշությունը լավ է, այն ամենայնիվ հույս է։ Ինչ? Դու ուզում ես տեսնել գծագրերը։ Ավելի վատ բան չկա, երբ գիտես ուրիշի գաղտնիքը և չես կարող օգնել։ Նա սիրի արված չէ Սոնյային, դա պարզ է, սակայն գյուղական բժշկի համար Սոնյան նրա տարիքում սքանչելի կին կլիներ, խելացի է, մաքուր, բարի։ Չկան, սարսափելի ձանձրույթի մեջ, երբ չորս կողմը մարդկանց փոխարեն ինչ-որ գորշ ստվերն են ընթափարում, երբ միակ առասն այն է, որ ուտում են, խմում են, քնում են, հանկարծ գալիս է նա, որ նման չէ մյուսներին, տարվել այդպիսի մարդու մայքով, կարծես ինքս եմ մի փոքր տարվել, ահա չկա և ես տխրում եմ և ժպտում եմ, երբ մտածում նրա մասին։ Ազատ թռչունի պես սլանայի փախչեի բոլորիցդ մոռանայի, որ գոյություն ունեք աշխարհում ձեր քնկոտ կերպարանքներից, խոսակցություններից, ամեն ինչից, սակայն ես վախկոտ եմ, խիղճս կտանջի, ահա ամեն օր այստեղ է, ես հասկանում եմ, թե ինչու, և արդեն պատրաստ եմ ծունկ չոքել Սոնյայի առջև ներողություն խնդրել նրանից, լաց լինել։ Բարի օր, դուք կամեցել եք տեսնել իմ նկարչությունը։ Այո, դուք ազատ եք, երեք դուք խոստացաք ցույց տալ։ Օ, այո, ազատ եմ։ Դուք որտեղ եք ծնվել։ Պետերբուրգում։ Իսկ կրթություն։ Կոնսերվատորիա։ Այդ դեպքում սա ձեզ բոլորովին չի հետաքրքրի։ Ինչու, ես ճիշտ եմ գյուղը լավ չգիտեմ, բայց հասկանում եմ, որ ուժբաներ կարդացել։ Այդ դեպքում խնդրեմ, սա մեր գավառի պատկերն է, այնպես ինչպես եղել է 50 տարի առաջ։ Մուկ և բաց կանաչ գույնը ցույց է տալիս անդարբերը, իսկ այնտեղ, որտեղ, որ կանաչի վրա նկարված են այս կարմիր ցանցերը, դրանով ես աշխատել եմ ցույց տալ կենդանական աշխարհը, օրինակ այս լճում մեծ քանակությամբ ժամանակին կարապներ են
լողացել։ Հիմա նայեք այստեղ։ Իսկ սա մեր գավառի պատկերն է այնպես, ինչպես կա այժմ։ Չկան գյուղակները, մենաստանները, ջրաղացները, ասեք, քաղաքակրթության արդյունք է։ Ես ձեզ հետ համաձայն կլինեի, եթե դա այդպես լիներ։ Եթե գետերի վրա կամուրջներ լինեին, ծխնելուզները երկին քառնեին, իսկ երկաթուղիները ձգվեին ամբողջ տարածքով մեկ։ Այդպիսի բան չկա։ Կա միայն ինքնագիտակության կատարյալ բացակայություն, որտեղ մարդը հիվանդ, քաղցած, իր ընտանիքի գոյությունը պահպանելու համար այն գիտակցորեն ոչնչացրել է ամեն ինչ, ոչնչացված է ամեն ինչ, իսկ տեղը ոչինչ, ոչինչ չի ստեղծված։ Ձեր դեմքից երևում է, որ սա ձեզ բոլորովին չի հետաքրքրում։ Բայց ես այնքան քիչ բան եմ հասկանում սրանից ներս եք։ Դե հասկանալու այստեղ ոչինչ չկա։ Աստծո, ներեցեք ինձ, ես պարզապես իմ մտքերը ուրիշ բանով էին բոլորովին զբաղված, ես պետք է ձեզ մի փոքր հարցաքննեմ։ Հարցաքննություն։ Այո, հարցաքննություն, բայց բավական անմեղ։ Նստենք։ Խոսքը վերաբերում է մի երիտասարդ կնոջ։ Մենք կխոսենք իբրև ազնիվ մարդիկ, կխոսենք և կմոռանանք ինչի մասին խոսել ենք, լավ։ Խոսքը վերաբերում է իմ խորթ աղջիկ Սոնյային։ Նա ձեզ դուր է գալիս։ Այո, ես նրան շատ եմ հարգում։ Ոչ, ոչ, նա ձեզ դուր է գալիս որպես կին։ Ոչ։ Դուք նրան չեք սիրում։ Ձեր աչքերից երևում է։ Հասկացեք, նա տանջվում է, նա տարապում է, հասկացեք, այդ եւ այլևս մի եկեք այստեղ։ Խնդրում եմ, ձեզ աղաչում եմ, մի եկեք այստեղ, դուք… Իմ գնալու ժամանակն է։ Ես պետք է մեկնեմ, պետք է մեկնել։ Այնչ տաչ խոսակցություն է, ներեցեք ինձ, իսեր աստո, ներեցեք, դուք խելացի մարդեք, դուք հասկանաք, նա իսկապես տարապում է, հասկացեք այդ, եվ այլևս մի եկեք այստեղ։ Այս նույնիսկ մի փոքր կարմրեցի։ Եթե նա տարապում է, անշուշտ իհարկե։ Միայն մի բան չեմ հասկանում, ձեր ինչին էր պետք այս հարցաքննությունը։ Դուք խորամանկ ունեք։ Խորամանկ ոչինչ չեմ հասկանում։ Խորամանկ ունեք։ Դուք գիտեք, թե ես ինչու եմ գալիս այստեղ, ինչու և ում համար եմ գալիս այստեղ։ Դա ձեզ շատ է դուր գալիս։ Գեղեցիկ գիշատիչ, ինձ մի նայեք այդպես, ես փորձված մարդ եմ։ Գիշատիչ ոչինչ չեմ հասկանում, ինչու գիշատիչ։ Գեղեցիկ, պապկամաս, շանդակիս, ձեզ զոհեր են հարկավոր, ես։ Ամեն ինչ թողած ձեզ եմ որոնում և դա ձեզ դուր է գալիս, դուք այդ գիտեիք առանց այս հարցաքննության էլ, դե ինչ, ես պարտված եմ, հանձնվում եմ, արեք, գիրեք։ Դուք խելագարվել եք։ Ախ, դուք համաչկոտն եք։ Երդվում եմ ձեզ, ես ավելի բարի էլ և ազնիվ, քան դուք կարծում եք, երդվում եմ ձեզ։ Որտեղ հանդիպենք, ասացեք, քանի դեռ ոչ ոք չի եկել, ասացեք, որտեղ պետք է մենք հանդիպենք։ Դուք փառահեղ կին եք։ Մենք պետք է հանդիպենք։ Կգաք անտակ, այսօր, այսօր։ Ոչ, ոչ, երդվում եմ, ես այդպիսի բան չեմ ասել, ես չեմ ասում, երդվում եմ ձեզ, աղաչում, աղաչում, խնայեք ինձ, խնայեք, խնայեք։ Ինձ
Ոչինչ, այո, սկանչելի աշունը, աշնանացանն էլ վատ չէ, միայն թե որերն են կարճանում։ Իվան Պետրովիչ, նուք պետք է ամեն ինչ անեք, որպեսզի ես եվ ամուսինս այստեղից մեկնենք, հենց այսօր լսում եք, հենց այսօր։ Այո, իհարկե, հասկանում եմ, ես ամեն ինչ տեսա, Հելեն, ես հասկանում եմ։ Իվան Պետրովիչ, լսում եք, Իվան Պետրովիչ, հենց այսօր լսում եք, հենց այսօր պետք է մեկնենք այստեղից։ Ես ինչ ասաց։ Հետո, հետո։ Դու դողում ես, դու հուզված ես։ Ես հասկանում եմ, նա քեզ ասաց, որ այլևս չի գա այստեղ, այո։ Չի գա, այո։ Այո։ Ես ինքս ձեր հետ գերազանցում, այնքան էլ առողջ, երկու օր արդեն հիվանդ եմ, դուք ինձ տեսաք։ Իսկ որ են մյուսները, չեմ սիրում այս տունը, լաբիրինթոսի նման է, 26 հսկայական սենյակ, բոլորը կորչում եմ, ոչ մեկին չես գտնում, կանչեք այստեղ Մարիա Վասիլևնային և Ելենա Անդրեևնային։ Ես այստեղ եմ։ Նստեք, պարոնայք, հիվանդության հետ այսպես թե այնպես ես մի կերպ կարող եմ համակերպել, բայց ինչը ես տանել չեմ կարողանում, դա գյուղական կյանքն է։ Ես ինձ այնպես եմ զգում, ասած երկրի վրայից գլորվել եմ մի օտար մոլորակ։ Նստեցեք, պարոնայք, նստեցեք, Սոնյա, նստիր, Սոնյա, Սոնյա, չի լսում, ա, դայակ, դու էլ նստիր, դայակ, նստիր, նստեցեք, պարոնայք, նստեցեք, և ինչպես ասում են, կախեք ձեր ականջները ուշադրության մեխից։ Ես գուցե հարկավոր չեմ, կարող եմ գնալ։ Ոչ, Վանյա, դու այստեղ ամենից շատ ես հարկավոր։ Դուք ինչ եք ուզում ինձանից։ Դուք, բայց ինչու ես ինձ հետ այդ ձևով խոսում։ Եթե որևէ բանում ես հատցավոր եմ, ապա ներումն եմ խնդրում։ Թող խոսել այդ եղանակը, անցնենք գործի, ինչ ես ուզում։ Ո, մաման, մաման, այը մամանը, նստեք, մաման, նստեք, պարոններ, ես հրավիրեցի ձեզ այստեղ, որպեսզի հայտնեմ, որ այսօր այստեղ գալու է ռևիզորը։ Սակայն, կատակը մի կոմ, գործը շատ լուրջ է, շատ։ Պարոններ, ես հրավիրեցի ձեզ, որպեսզի ձեզնից օգնություն և խորհուրդ խնդրեմ։ Շարունակել գյուղում ապրել ինձ հնարավոր չէ։ Դե, ինչպես ասում են, մենք գյուղի համար չենք ստեղծված։
քաղաքում ապրել այն միջոցներով, որ տալիս են մեզ այս կալվածքը, նույնպես հնարավոր չէ։ Եթե ասենք վաճառենք անտառը, ապա դա էլ մի արտակարգ միջոց չէ, որ մենք կարողանանք տարիներ շարունակ օգտվել։ Նշանակում է պետք է որոնալ այնպիսի մի միջոցներ, որ մեզ կապահովեն առավել կամ պակաս, բայց կայուն եկամուտով։ Մեր կալվածքը տարեկան 2%-ից ավել չի տալիս։ Ես առաջարկում եմ վաճառել այն։ Եթե ստացված գումարը տոկոսաբեր թղթերի վերացենք, ապա մենք կստանանք տարեկան 4-5%։ Եվ ես կարծում եմ, որ որոշ գումար կավելանա, որ մենք կարող ենք, ասենք, Ֆինլանդիայում մի ամառանոց գնել։ Եթե ստացված գումարը տոկոսաբեր թղթերի վերացենք, ապա մենք կստանանք տարեկան 4-5%։ Եվ ասենք Ֆինլանդիայում մենք կարող ենք մի ամառանոց գնել։ Ամառանոց գնել։ Հիշողությունից դավաճանում է, կրկնիր ինչ ասացիր։ Ավելացած գումարով մենք կարող ենք ասենք Ֆինլանդիայում մի ամառանոց գրել։ Ֆինլանդիան չէ, դու էլ ինչ-որ բան էիր ասում։ Ինչ ասացի։ Ես առաջարկում եմ վաճառել կալվածքը։ Այդա։ Այո։ Հոյակապ։ Այո։ Հրաշալի խնդրեմ։ Իսկոր կրամայես գնալ ինձ ծերացած մորս և Սոնյա ետ միասին։ Այդ մասին մենք հետո կմտացենք, բայնյա մի անգամից ոչ ենք կարող բոլորը մտացենք։ Սպասիր։ Աստ երովիթին ես մինչև այժմ ոչ մի կատիլ առողջ դատողություն չեմ ունեցել, մինչև այժմ ես կարծում էի, որ այս կալվածքը պատկանում է Սոնյային։ Իմ հանգուցյալ հայրը այս կալվածքը գնել է որպես օժիտ իմ քրոջ։ Մինչև այժմ ես միամիտ եմ եղել, օրենքները թուրքական ձևով չեմ հասկացել և կարծում էի, թե այս կալվածքը պատկանում է Սոնյային։ Այո, այո, կալվածքը պատկանում է Սոնյային։ Առանց Սոնյայի համաձայնության մենք չենք էլ վաճառի, մանավանդ որ այդպես եմ առաջարկում անել հենց Սոնյայի օգտի համար։ Անըմբռնելի, անըմբռնելի։ Ինչ է։ Կամ ես խելագարվել եմ, կամ… Ժան, լսիր Ալեքսանդրին, նա մեզանից լավ գիտի, ինչն է լավ, ինչը վատ։ Ջուր տվեք ինձ, ընդեմ ջուր տվեք ինձ։ Ասացեք ինչ որ ուզում եք, ասացեք ինչ որ ուզում եք, ասացեք։ Ես չեմ հասկանում, թե ինչու ես դու ուզվում։ Ես չեմ ասում, որ իմ նախագիծը իդյալական է։ Եթե բոլորը գտնեմ, որ անպետք է ես չեմ էլ պնդի։ Ձեր Այնպես, որ ես ոչ միայնակնացանք եմ դացում, դեպի գիտություն այլև ազգակցական կապերով կապված եմ նրայց։ Սպասիր, Վաֆլյա, սպասիր, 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 մենք գործի մասին ենք խոսում, հետո հետո կխոսես։ Այ, նրան հարցրու, այս կալվածքը գնված է նրա հորեղբորից։ Իսկ ինչու հարցնել, ինչ կարիք կհարցնելու Վանյա։ Այս կալվածքը գնված է նրա հորեղբորից այն ժամանակվա արժեքով 95,000։ Հայրս վճարել է միայն 70,000 և պարտք է մնացել 25,000։ Այժմ լսեցեք, այս կալվածքը չեր գնվի, եթե ես չհրաժարվեի ժառանգությունից, քրոջ սոգտին, որին ջերմորեն սիրում էի։ Բացի դրանից ես 10 տարի շարունակ աշխատել եմ այս կալվածքում և վճարել եմ ամբողջ պարտքը։ Ես զղջում եմ, որ սկսեցի այս խոսակցությունը։
կանվածքը քայքայված չէ միայն անձնական, շնորհիմ իմ անձնական ջանքերի։ Եվ այսօր, երբ ես ծերացել եմ, ինձ ուզում եմ վզակոտիս տալով դուրս բռնել այստեղից։ Չեմ հասկանում, թե դու ինչ նպատակ ես հետապնդում։ 25 տարի ես կառավարել եմ այս կալվածքը։ Ինչպես ամենաբարի խիղճ գործակատար։ Փողը քեզ եմ ուղարկել։ 25 տարվա ընթացքում դու ոչ մի անգամ շնորհակալություն չես հայտնել ինձ։ Ոչ մի անգամ։ Թեգուս մի ռուբլի չես ավելացրել ինձ։ Վանյա, բարեկամներ, ես անկարող մարդ եմ, ես այդ բոլոր բաներից ոչինչ չեմ հասկանում, դու ինքդ լավ գիտես, Վանյա։ Վերջի վերջո, Վանյա, դու ինքդ կարող էիր ավելացնել, որքան որ ուզում էիր։ Ինչու ես չեմ գողացել, ինչու բոլորդ չեք ատում ինձ, որ ես չեմ գողացել, դա։ Վերակա կլինես, երբ ես հիմա այսօր աղկատ չէի լինի։ Ժան, Պարոններ, պարոններ, վերջապես զսպեցեք դրան, ես կհեռանամ։ Իվան Պետրովիչ, ես պահանջում եմ, որ լռեք, լսում եք։ Չեմ լռի։ Սպասիր։ Ես դեռ չեմ վերջացրել։ Դեռ։ Դու խորտակել ես իմ կյանքը, հասկանում ես, ես չեմ ապրել, դու խորտակել ես իմ կյանքի լավագույն տարիները, դու իմ մածու թշնամին ես։ Ես չեմ կարում, ես կհեռանամ։ Ինչ ես ուզում ինձանից, և ինչու ես ինձ հետ այդ ձևով խոսում, ոչինչություն։ Եթե կալվածքը քոնն է, թող քեզ էլ մնա, ես դրա կարիքը չունեմ։ Ես հենց այսօր կմեկնեմ այս դժողքից, լսում եք, հենց այսօր ես այլևս չեմ կարող դիմանալ, չեմ կարող դիմանալ, ես այսօր ես դավանդավոր եմ, խելոք եմ, համարձակ, եթե ես նորմալ կյանք ունենայի, ինձանից կարող էր Շոպենհաուեր դուրս գալ, Դոստոևսկի, ես իմ արժույթներ եմ դուրս տալիս, դեր իմաստված, ես խելագարվում եմ, ես խելագարվում եմ, մամա, ես խելագարվում եմ, մամա, ինչ ալեմ ես, մամա, ինչ ալեմ ես, մի ասեք, ես գիտեմ, թե ինչ պետք է անել, ես գիտեմ, թե ինչ պետք է անել։ Կհիշես դու ինձ։ Ժան։ Ժան,
Պարոններ, սա ինչ բան է, սա ինչ բան է, պարոններ, հեռացրեք վերջապես ինձանից այս խելագարին, նա խելագար է։ Հենց այսօր պետք է մեկնենք այստեղից, լսում ես, հենց այսօր ես արևս չեմ կարող։ Ապրում է ինձ հետ, համարյա կողքի նույն հարկի տակ, թող գնատ գյուղ, թող վլիկ էլը տեղափոխվի, բայց ես նրա հետ այլևս մի հարկի տակ չեմ մնա, նա խելագար է։ Գտասիրտ պետք է լինել հայրիկ, ես եկերի վայնան, այնքան դժբախտ ենք, գտասիրտ պետք է լինել հայրիկ, հիշիր, երբ դու երիտասարդ էիր, տատիկը և քեռի Վանյան կեզ համար գրքեր էին թարգմանում, արտագրում էին քո թղթերը գիշերներով, ես և քեռի Վանյան աշխատել ենք առանց հանգստի, վախեցել ենք մեզ վրա մի կոպեկ ծախսել, բոլորը քեզ ենք ուղարկել, գտասիրտ պետք է լինել հայրիկ, գտասիրտ պետք է լինել, մենք աշխատել ենք առանց հանգստի, ես այն չեմ ասում, այն չեմ ասում, բայց դու պետք է հասկանաս հայրիկ, գտասիրտ պետք է լինել հայրիկ, գտասիրտ պետք է լինել հայրիկ, հանգստացիր, գտասիրտ, հանգստացիր, գտասիրտ պետք է լինել, իս սրասկանը բացատրվ իր հետը, աղաչում ենք ես գնա, լավ, ես կխոսեմ նրա հետ, ես կբացատրվեմ, ես նրան ոչ մի բանում չեմ մեղադրում, բայց համաձայնեցեք պարոններ, որ նրա վարմունքը այն ու ամեն այնի տարօրինակ է, լավ, ես կխոսեմ նրա հետ, ես կբացատրվեմ, մեղն եղիր հետ, աղաչում ենք ես, մեղն եղիր, հանգստացիր աղջիկս, հանգստացիր, կկչկչան սագերը, ու կլրեն, տողում ես ինչպես սարնամանիքին, դե որ պուտես, հանգստացիր, այ հիմա կեզ մորիով թեի կխմեցնեմ, կամ լորիով, տողըտ կանցնի, մի վախենա որ պուտես, մի վախենա, աստված… Thank you.
Շուտ արեք մայնեց մոֆերին։ Հիմա կանչեն հրաժեշտ տալու, արդեն պատվիրել են կարգը լցել։ Քիչ մնաց։ Մեկնում են Խարկով, այնտեղ են ապրելու։ Ավելի լավ։ Նշանակում եմ այնեց Իմովպևին, նա նրանց վիճակված չեր այստեղ ապրել, վիճակված չէ, ճակատագրական կան խորոշում։ Ավելի լավ։ Երեկոյան աղմուկ, աղաղակ բարձրացրին, կրակոց, խայտարակություն։ Այո, այվազոսկու վրցնին արժանի սյուժեն։ Երանի տեսած չլինեի։ Էլի կապրենք առաջվա նման, ինչպես ապրում էինք, առավոտյան ժամը 8-ին թեյ, ժամը 1-ին ճաշ, երեկոյան ընթրիքի կնստենք, այնպես ինչպես բոլորն են ապրում, քրիստոնյայի նման։ Առավոտյան Մարինա Տիմոֆեևնա անցնում է գյուղով, խանդպանը ետևիցս ձայն է տալիս, էի դու ծրիակեր, և այնպես ցավալի էր։ Իսկ դու ուշադրություն մի դարձրու սիրելիս, բոլորս էլ Աստծո ծրիակերներն ենք, հայ, թե դու, թե Սոնյա, թե Իվան Պետրովիչը, ոչ ոք անգործ նստար չէ, ոչ ոք, բոլորս էլ աշխատում ենք, բոլորս։ Իսկ ո՞ր է Սոնյան։ Պարտեզումն է, բժիշկից շարունակ Իվան Պետրովիչին են որոնում, վախենում են չլինի, թե ձեռք բարձրացնի իր վրա։ Իսկ ո՞ր է նրա ատրճանակը։ Թաքցրել է Մարանում։ Թողից, թողից, ներեցեք այստեղից, գոնե մի ժամ հանգիստ թողեք ինձ, չեմ կարող տանել խնամակալությունը, գնացեք, գնացեք, ասում եմ, գնացեք։ Վերադարձրու ինչ վերցրել ես։ Ես քեզանից ոչինչ չեմ վերցրել։ Լսիր, ես քեզ ասում եմ, վերադարձրու ինչ վերցրել ես, ես ժամանակ չունեմ, ես պետք է մեկնեմ։ Լսիր, ես ասացի քեզանից ոչինչ չեմ վերցրել։ Այն աստիճան հիմար լինել, երկու անգամ կրակել եւ ոչ մի անգամ չդիպչել։ Երբեք չեմ ներ ես դա ինձ երբեք։ Կրակել էիր ուզում սեպական ճակատիդ կրակեիր։ Եթե իմանայիր, եթե իմանայիր, թե ինչպես եմ ամաչում, ամոթյալ սուր զգացումը չի կարող հասարվել ոչ մի ցավի հետ։ Ասա ինչ անեմ ես, ասա ինչ անեմ ես։ Ոչ մի բան չես կարող անել։ Դա ունակ բան է։ Ես սպանության փորձ եմ կատարել, բայց ինձ չեն ձերբակալում։ Դա դի չեն տալիս։ Ես խելագար, ես խելագար եմ։ Իսկ խելագար չեն նրանք, ովքեր պրոֆեսորի դիմակի տակ թաքցնում են իրենց ապաշնորությունը, իրենց բթամտությունը, իրենց ճչացող կաս սրտությունը։ Խելագար չեն նրանք, ովքեր ամուսնանում են ծերունների հետ, հետո բոլորի առաջ խփում նրանց։ Ես տեսա, թե դու ինչպես էիր գրկել նրան։ Լավ եմ արել, քեզ ինչ։ Խելագար է այն հողը, որ դեռ պահում է ձեզ։ Հիմարություն։ Դե իհարկե, ես հիմար եմ, անխելք եմ, ես իրավունք ունեմ հիմարություններ դուրս տալու։ Դու հիմար չես, դու աննորմալ ես։ Առաջ ես կարծում էի, թե աննորմալները հիվանդ մարդիկ են, իսկ հիմա այն կարծիքին եմ, որ մարդու նորմալ վիճակը աննորմալ լինելն է, դու մի անգամ այն նորմալ մարդ ես։ Եթե միանայիր, եթե միայն իմանայիր, դեր իմ Աստված, դուր ինձ մի որևէ բան։ Ու հասկանում ես, ես 47 տարեկան եմ, դե եթե ասենք ապրեմ մինչև 60 տարի, նշանակում է դեռ 13 տարի էլ ունեմ։ Ինչպես եմ ապրելու ես այդ տարիները, ինչով եմ լցնելու ես այդ տարիները, ու հասկանում ես, եթե հնարավոր լիներ մոռանալ անցյալը, նոր կյանք ստեղծել, արթնանալ մի պայծառ գեղեցիկ առավոտ և զգալ, որ դու նորից սկսել ես ապրել։ Նոր կյանք ստեղծել, ասա ինչպես սկսել, ինչից սկսել։ Ոչ մի բան չենք կարող անել, ոչ մի բան։ Իմ ու քո կյանքը անուսալի է։ Հա? Այո, ես այդ կարծիքին եմ։ Լսի, դուր ինձ մի որևէ բան հասկանում ես, հարվում է այստեղ։ Շատ շատ լսիր, նրանք ովքեր ապրելու են սրանից 100-200 տարի հետո,
Նրանք ծիծաղեն մեր վրա, որ մենք այսպես հիմար, այսպես անհամենք անցկացրել մեր կյանքը։ Վանյա, Վանյա։ Այո, բարեկամս, մեր գավառում երկու օրինավոր մարդ կար, ինտելիգենտ մարդ, ես եմ դու, բայց 10 տարիների քաղաքական կյանքը կլանեց մեզ իր մեջ։ Մենք էլ մյուսների նման գրեիկներ դարձանք։ Բայց դու խոսքը կտոր մի քիչ վերադարձու, ինչ վերցրել ես։ Շո՛ւտ արա։ Սկզանից ոչինչ չեմ վերցրել, ոչինչ չեմ։ Լսիր, եթե ուզում ես ինքնասպանություն գործել, գնա անտառ ու ծառից կախվիր, իսկ մորֆին վերադարձրու։ Դե չեմ արդիք կմտածեն, որ ես ինքս եմ քեզ տվել, հետո ենթադրություններ կանեն։ Հասկանում ես, ինձ համար այնքան էլ հերիք է, որ ես պետք է քեզ դիահերցեմ։ Ինչ է կարծում ես դա, հետաքրքիրը։ Սոֆիա Ալեքսանդրովնա, ձեր քերին իմ պահարանից գողացրել եմ մորֆիի սրվակը, ասացեք, որ վերադարձնի, հետո ես ժամանակ չունեմ, պետք է մեկնեմ։ Քերի, դու սրվակը վերցրել ես մորֆի։ Այո, ես համոզված եմ, ինքն է վերցրել։ Ոչ, ոչ։ Վերադարձրու, Քերի, ինչու ես մեզ վախեցնում։ Ես գուցե քեզանից դժբախտ չեմ, բայց դիմանում եմ և կդիմանամ, մինչև իմ կյանքը կավարտվի ինքն իրեն։ Վերադարձրու, սիրելիս, վերադարձրու, ինչու ես մեզ վախացնում։ Իմ թանկագին, իմ լավ Քերի, վերադարձրու։ Դու խելոք ես, դու կխղճաս մեզ և կվերադարձնես, Քերի, վերադարձրու, սիրելիս, վերադարձրու, դու կխղճաս մեզ, վերադարձրու, Քերի։ Բայց հարկավոր է մի գործ անել, աշխատել, հասկանում ես, աշխատել։ Անպայման, անպայման, հենց որ մերով ճանապարհենք, անցնենք աշխատանքի ամենին, երեսի վրա է մնացել, դիմացիր, Քերի, դիմացիր, դիմացիր։ Ահ, վերցրու, վերցրու, աշխատել է պետք։ Հենց որ մեր ճանապարհենք, կանցնենք աշխատանքի, երեսի վրա է մնացել։ Իսկ ես արդեն կմեկնեմ, արդեն կմեկնեմ։ Իվան Պետրովիչ, դուք այստեղ եք, մենք հիմա մեկնում ենք, գնացեք Ալեքսանդրի մոտ, նա ուզում էր ձեզ բան ասել։ Գնա, Քերի, գնա, Քերի, գնանք, դու և հայրիկը պետք է հաշտվեք, գնանք, սիրելիս, գնանք, Քերի։ Ես մեկնում եմ։ Արդեն։ Կարգն արդեն պատրաստ է։ Մնաք բերով։ Գնաք բերով։ Այսօր կգնաք այստեղից։ Գիտեմ, հիշում եմ, կգնա։ Վախեցաք, թե չէ կմնայի։
հանդար կգայի։ Ոչ, արդեն ոչրված եմ, գնալը ոչրված է, դրա համար էլ այդպես արյաբար նայում եմ ձեզ։ Ես ուզում եմ մի բան խնդրել ձեզանից, վատ չմտացեք իմ մասին, ես ուզում եմ, որ դուք հարգեք ինձ։ Մնացեք, խնդրում եմ ձեզ, խոստովանեք, որ դուք այս աշխարհում ոչ մի անելիք չունեք, ոչ մի նպատակ չունեք և ուշ թե շուտ հանձնվելու եք զգացմունքներին, դե ուրեմն դա թող լինի ոչ թե Խարկովում կամ Կուրսկում, այլ այստեղ, բնության գրկում, բանաստեղծական է համենայն թերպես գրողատանի, նույնիսկ աշունը գեղեցիկ է։ Ինչ ծիծաղելին եք դուք, ես ձեզ վրա բարկացած եմ, բայց այն ու ամենայնիվ հաճույքով կհիշեմ, դուք հետաքրքիր ինքնատիպ մարդ եք, մենք երևի այլևս չհանդիպենք, ուստի և ինչու թաքցնել, ես նույնիսկ մի քիչ հրապուրվեցի ձեզնով, դե եկեք սեղմենք միմյան ձեռք և բաժանվենք իբրև բարեկամներ, բայց չմտածեք իմ մասին։ Դուք լավ բարի սիրտ ունեք, բայց ինչ-որ տարօրինակ բան կա ձեր ողջ էության մեջ, տարօրինակ, մեկնեցեք, եթե մնայիք մեծ ավերածություն տեղի կունենար և ես կկործանվեի, դուք էլ չէիք բերգվի, մեկնեցեք, ֆինիտա լա կոմեդիա։ Ես այս մատիտը կվերսնեմ ինձ հիշատակ, կարելի։ Տարօրինակ է, ծանոթներ էինք ու հանգար չգիտես ինչու այլևս իրար չեք տեսնել, ամեն ինչ էլ այսպես է երևի աշխարհի սերեսին, քանի դեռ ոչ ոք չկա այստեղ, քանի դեռ չի եկեք Երևանյան իր ծաղկը փնջով, թուլ տվեք, համբուրեմ ձեզ, հրաժեշտ է համբուրել, կարել է։ Սկանչելի։ Կյանքում գոնեմ մեկ անգամ, ինչ լինում։ Ոչ, Վանյա, ոչ, հինը հիշողի աչկը թող դուրս գա, ոչ, Վանյա, այն բանից հետո ինչ կատարվեց այս մի քանի ժամում այստեղ, ես այնքան ապրումներ ունեցա և այնքան բաներ կշրադատեցի, որ ինձ թվում է, որ ես մի աշխատություն կարող եմ գրել սերունների համար որպես խրատ, թե ինչպես պետք է ապրել, թե ինչպես պետք է ապրել, Վանյա, ես սիրով ընդունում եմ քո ներողությունը և Վանչկա, ինքս էլ խնդրում եմ ներես ինձ, ներիր, Վանչկա. Ճշտորեն կստանաս ամենը, ինչ ստանում էր, ոչ, Վանյա, ամեն ինչ առաջվա նման։ Վանյա, Վանչկա, մնաս բարով, Վանյա. Մնաս բարով, Վանչկա, Մաման, նկարվեցեք դուր ինձ,
եւ ինձ ուղարկեք ձեր լուսանկարը։ Դուք գիտեք թե որքան թանկ եք ինձ համար։ Իհարկե, մաման։ Դայակ։ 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 Շնորհակալ եմ։ Մնաք բարոցի հետ ասած։ Մնաք բարով։ Շնորհակալ եմ։ Չորանով։ Սոնչկա։ Սոնչկա։ Ванечка, ես շնորհակալություն հաճելի ընկերության համար։ Շնորհակալություն։ Ես հարգում եմ ձեր մտածելակերպը, ձեր մղումները, ձեր ցանկությունները, ձեր հրապուրանքները։ Բայց թույլ տվեք ծերունուս ողջունում հրաժեշտի մի փոքրիկ դիտողություն ավելացնել։ Հարկավոր է, հարկավոր է պարոնայք գործ անել, գործ։ Պարոնայք, հարկավոր է գործ անել, գործ։ Մնաք բարով։ Իվան Պետրովիչ, քյակս։ Մնաք բարով, ներեցեք, երբեք երևի բարևս չեմ տվել։ Վաֆլիա, ասա թող իմ կարգն էլ պատրաստեմ։ Ինչու չես գնում ուղեկցելու։ Ծանրից համար, թող մեկնել, իսկ ես, կշխատեմ, գործ պետք է, գործ։ Հիմա պրոֆեսորին ուժով էլ չես վերադարձնի։ Գնացին։ Հաշիվ, բարոն, բարոն։ Եպես, առանց թեի խմելու էլ գնալու ես։ Մեկնեցին։ Ինչ որ չեմ ուզում։ Գուցե օղի խմես։ Թերևս, դայակ։ Եվ իմ պարտքից մնացել է 275. 75. Ահա
իմ ձին չգիտեմ ինչու կաղում է։ Առավոտյան նկատեցի, երբ տանում էին ջրելու։ Պայտը հարկավոր է փոխել։ Հա։ Ստիպված դարբնոցի կողքով պիտի անցնեմ։ Իսկ այս Աֆրիկայում երևի շոք է, անտանելի։ Երևի։ Խմիր հոգիս։ Անուշ լինի, հաց ուտե իր վրա։ Չէ ուզում տայակ։ La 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 li la la li la. Una suaro. Mire. Վարի երկուսին պասուտ յուղ 20 ֆունտ։ Ինչ արած, պետք է ապրել, մենք կերիվանյա կապրենք, կապրենք երկար, երկար օրեր, երկար գիշերներ, համբերությամբ կգրենք փորձությունները, որոնք կուղարկի մեզ ճակատագիրը, կաշխատենք ուրիշների համար և այժմ, և ծերության օրերին։ Իսկ երբ կհասնի մեր ժամը, մենք հնազանդ կմեռնենք։ Եվ այնտեղ անդերցյալ կյանքում կասենք, որ տարապել ենք մենք, որ արտասվել ենք մենք, որ դառն է եղել մեզ համար։ Եվ Աստված կխղճի ամեզ, և մենք քեզ հետ սիրելի քեռի, կտեսնենք լուսավոր կյանք, և կուրախանանք, և ներկայիս մեր դժբախտությունների վրա գնայենք գորովանքով, ժպիտով։ Ես հավատում եմ քեռի, հավատում եմ բուրն, կրքոտ, մենք կհանգստանանք։
մենք կհանգստանանք, մենք կհանգստանանք։ Մենք կհանգստանանք, մենք կլսենք հրեշտակներին, մենք կտեսնենք ողջ երկինքն ադամանդներով զարդարված, մենք կտեսնենք, թե ինչպես ողջ երկրային չարիքը եւ մեր բոլոր տարապանքները կանհետանան գթասրտության գրկում, եւ մեր կյանքը կդառնա քնքուշ, քաղցր, ինչպես փաղաքշանք։ Ես հավատում եմ, Քերի, հավատում։ Խեղճ, խեղճ Քերի Վանյա, դու արտասվում ես, դու քո ողջ կյանքում ուրախություն չես տեսել, բայց սպասիր Քերի, սպասիր, մենք կհանգստանանք, մենք կհանգստանանք, մենք կհանգստանանք։